Բարի երեկո, եթերում Սուրանկյունն է, որի նպատակը հասարակության շահերին ծառայելն է։ Ես Վահագն Ղազարյանս եւ Սուրանկյան ստեղծագործական խումբը չենք շրջանցում սուր հարցերը, մենք խփում ենք նպատակակետին։ Բյուջե 2016-ի քննարկումների ժամանակ ոչ մի նախարար չդժգոհեց, որ ծառայողական 83 նոր ավտոմեքենա է գնվելու։ Ամիսներ անց սակայն պարզվեց, որ կառավարության եւ դրա կազմի մեջ մտնող կառույցների նաեւ ազգային ժողովի ավտոպարկը կրճատվել է մոտ 800 միավորով։ Հետաքրքրական այս որոշումը լայն քննարկումների թեմա դարձավ։ Իսկ ինչու այդքան եւ ոչ ավելի։ Մանավանդ որ ասենք Հայաստանի պետբյուջեից անհամեմատ մեծ բյուջե ունեցող Դանիայում կանդամենը ծառայողական 23 մեքենա, իսկ ասենք Լոնդոնի նախկին քաղաքապետ Բորիս Ջոնսոնն էլ երթևեկում էր հեծանվով ու մետրոպոլիտենով։ Ամիսներ առաջ այդ առիթով հնչեցրած հարցին ուղղակի պատասխանից խուսափելով սոցապնախարարն ասել էր, թե ժամանակի ընթացքում գուցե այդպես էլ անեն։ Քննարկումներն ավարտվեցին, հրապարակվեց ավտոմեքենաների ցանկը ու սկսվեցին աճուրդները։ Դրանք ամենայն հավանականությամբ կավարտվեն հոկտեմբերին, սակայն արդյոք գնորդների մեջ կգտնենք շարքային պետական կառույցներում ծանոթ բարեկամ չունեցող որևէ քաղաքացու։ Այս եւ մի շարք այլ հարցերի պատասխանները ստանալու համար ամիսներ շարունակ փորձում ենք զրուցել պատկան կառույցի հետ։ Ավաղ, հարցազրույցը չստացվեց։ Այդուհանդերձ, այն, ինչ պարզեցինք տարբեր տարիների ու այս աճուրդների կազմակերպման նրբությունների մասին, Շուշանիկ Մերզոյանի «Թող իմ արտը կանաչի» ռեպորտաժում։ Անգամ մոտ 800 ծառայողական ավտոմեքենա կրճատելու որոշումից հետո հրապարակում ավտոմեքենաներից տեղ ու դաթար չկա։ Ծառայողական ավտոմեքենաների շքերթը շարունակվում է։ Մեկ մեքենա նախարարին, մյուսը սպասարկելու։ Սա ինձ թվում է լավագույն լուծումը կլինի այսօրվա իրավիճակում։ Փոխարենը մենք ոչ թե 800 ավտոմեքենայի կրճատման հնարավորություն ունենք, այլ հազարներով։ Կառավարությունը այս տարի սկզբին հայտարարեց մոտ 800 ծառայողական ավտոմեքենա կրճատելու մտադրության մասին։ Գերատեսչությունները համապատասխան որոշում կայացրին, սակայն ամիսներ շարունակ կրճատման գործընթացի իրականացումը այդպես էլ մնաց թղթի վրա։ Ինչպես հետո պարզվեց, պետքույքի կառավարման վարչությունը ավտոկայանատեղի չուներ, ուր կկայանվեին աճուրդի ենթակա ավտոմեքենաները։ Չնայած դրան, որոշ նախարարություններում լուրեր էին պտտվում, թե ծառայողական ավտոմեքենաները ներքին կարգով ձեռք են բերելու աշխատակիցները։ Պետական կառավարման գրեթե բոլոր օղակներում այսօր աշխատում են ոչ միայն լավ աշխատողներ, արդյունավետ ծառայողներ, այլ փորձված մարդիկ, ովքեր իրականում որևէ օգուտ չեն տալիս համակարգին, բայց այ ձեր նշված հարցերում բավական լավ լուծումներ կարող են տալ, շատ հնարամիտ է։ Ինչևէ, օգոստոսի սկզբին պետքույքի կառավարման վարչությունը նկարահանեց եւ տարածեց կայանատեղիում կատարված նկարահանումները։ Այդ կառույցի հետ հարցազրույցի մոտ 2 ամիս տևած բանակցություններն ապարդյուն անցան։ Ուստի եւ հենց այդ տեսանյութը դարձավ վարչության պաշտոնական տեսակետը լսելու միակ հնարավորությունը։ Երբ մարդը ցանկանում էր մեքենա, ուրեմն ձեռք բերել, հա, ճուրդով, տարբեր գերատեսչություններից եւ մենք միշտ պրոբլեմների էինք այսպես հանդիպում այդ գերատեսչությունների հետ կապված, այսօր մարդիկ հանգիստ կարող են գալ այստեղ ուսումնասիրել, տեսնել եւ գնալ մասնակցել աճուրներին։ Չնայած տպավորությանը, թե գործընթացը սառեցված է եւ ավտոմեքենաների վաճառքի հարցում փոփոխություն չկա, պետգույքի կառավարման վարչության կայքում աճուրդների հետաձգման հայտարարություններ էին տպագրվում։ Ըստ որում կրճատվող տրանսպորտային պարկի մեծ մասը դեռևս խորհրդային արտադրության արդեն մոտ 1 տասնամյակ չօգտագործվող ավտոմեքենաներ էին, որոնց համար պետությունը հարկատուների միջոցներով տարբեր ծախսեր է կատարել՝ վարորդ պահել, վառելիք դուրս գրել եւ ոչ միայն։ Բավական ուրճացված են այդ ծախսերը։ Հետաքրքիրն այն է, որ չնայած մեքենաների գնահատված արժեքը փոքր էր, իսկ մեկնարկային է երբեմն ծիծաղելի, աճուրդները հետաձգվում էին։ Այսպես եղել է պետական բոլոր գերատեսչությունների դուրս գրած ավտոմեքենաների պարագայում։ Օրինակ, տրանսպորտի եւ կապի նախարարության 2010 թվականի արտադրության Toyota Corolla-ն գնահատվել է մոտ 1 միլիոն դրամ։ Հունիսի 6-ին նշանակված աճուրդում դրա մեկնարկային գինը եղել է նույնքան, հետո սկսել է նվազել եւ սեպտեմբերի 29-ին նախանշված աճուրդի համար կազմել է մոտ 211,000 դրամ։ Արհեստականորեն ցածր գներ են նշանակում ճիշտ այնպես, ինչպես եթե հիշում եք անկախության առաջին տարիներին հաշված դրամներով, լումաներով սեփականաշնորվեցին, ասենք, մեկ բաների գնով մի ամբողջ բաների գործարան։ Նույնիսկ իրավիճակ է նաև բնապահպանության նախարարության Peugeot 406-ի եւ Niva-ի պարագայում։ Դրանց շուկայական գինը հրապարակում է մի երիտասարդ, որը մեզ հետ հանդիպմաներ եկել աճուրդներին մասնակցելու անհաջող փորձ ունեցած ընկերոջ հետ։ Toyota Corolla-ն 2009 թիվ, արժի մոտավորապես 8.5-ից 9.5 հազար ԱՄՆ դոլար։
Իսկ Peugeot 406-ը կախված իր վիճակից սկսում է 2500 ԱՄՆ դոլարից մինչև 5000 ըստ ինչքան է վարած այդ մեքենան, իսկ Nivan-ը կարելի է ճարել մոտավոր 3000 դոլարից նորմալ Nivan մինչև 5000-ի ԱՄՆ-ում գտնես։ Վերահսկիչ պալատն ուսումնասիրելով Պետգույքի կառավարման վարչության աճուրդի կենտրոնի գործունեությունը արձանագրում է. Աճուրդի կենտրոնը աճուրդի ներկայացված գույքի նկատմամբ կիրառել է գնի նվազեցման առավելագույն չափ։ Այսինքն՝ գույքը չվաճառվելու դեպքում հաջորդ աճուրդի ժամանակ մեկնարկային գինը նվազեցվել է նախորդ աճուրդի մեկնարկային գնի 20%-ի չափով։ Դասական աճուրդի եղանակով օտարված գույքի առաջին աճուրդի մեկնարկային գինը շարունակական աճուրդների ընթացքում նվազել է 65%-ով։ Աճուրդով օտարված ավտոտրանսպորտային միջոցների գերակշիռ մասը 62%-ը օտարվել են Հայաստանի Հանրապետության կառավարության որոշումներով նախատեսված թվով 10 հերթական աճուրդներից վերջին 4-րդ աճուրդներով։ Հիմա աճուրդների անցկացման եւ մասնակցության հնարավորությունների մասին։ Ըստ կարգի, աճուրդի մասին հանրությունը պիտի տեղեկանա տպագիր մամուլում հայտարարությունների միջոցով։ Օրենքը չեն խախտում, սակայն տպագրում են ընթերցող չունեցող թերթերում։ Այսինքն թերթերն են, որոնք միկրոսկոպով կարելի է կարդալ այդ հայտարարությունները, եթե չեմ սխալվում։ Վերահսկիչ պալատի ուսումնասիրության արդյունքներով աճուրդներին հիմնականում մասնակցել են տվյալ գույքին դիրապետող գազմակերպությունների աշխատակիցները, իսկ կողմնակի անձի կողմից աճուրդը շահելու դեպքում գույքը տրանսպորտային միջոցները տնօրինող գազմակերպության կողմից որոշ դեպքերում խոչընդոտներ են ստեղծվել գույքը հանձնելիս, գույքը միտումնավոր փչացվել է, թալանվել է եւ այլն։ Նշված խնդրին լուծում տալու համար վարչությունը որևէ նախաձեռնություն չի ցուցաբերել։ Այնպես որ հայտարարության մասին հասարակությունը չի իմանում, իմանալու դեպքում էլ չի մասնակցում, չվստահելով դրանց անկողնակալությանը։ Մեր զրուցակիցը է 2 տարի առաջ փորձել է մասնակցել ծառայողական ավտոմեքենաների աճուրդի, կատարել է համապատասխան վճարները, պետ տուրք մասնակցության վճար, ինչպես նաև հաշվեհամարին է փոխանցել մեքենայի մեկնարկային գնի 5%-ը։ Դրանք ևս օրենքի պահանջ են։ 47 օր էր ժամարարության 10-ը։ Դե բնականաբար սովորականից պիտի շուտ գնացին, 10-ից 10 պակաս տեղում են։ Ասենք դուք սպասեք մի քիչ, խնդիրներ կան։ Ասենք լավ ի՞նչ է եղել։ Մստանք սուրճ խմեցին, անցավ մի ժամ, մոտիկացան, ասեն հետաձգվելա։ Ինչ որ էլ խնդիրներ կա, հետաձգվելա, մեկը մյուսը, ասենք լավ։ Երբ գանք, ասենք կզանգարեն։ Բնասեն դուք։ Բնականաբար մեզի ոչ ոք չզանգեց։ Պարզը գնացինք, ասենք տեղի ունեցել, հարապես որ մարշուտ, տեղի ունեցել, ասենք մեքենաները վաճառել են։ Թերևս նման դեպքերն են աճուրդներում շարքային քաղաքացիների пассивության պատճառը։ Մեր զրուցակիցը նշում է, սա բիզնես է։ Ցանոթ բարեկամով էժան ավտոմեքենա են գնում ու հետո վաճառում։ Ասենք Հայաստանի բարձրալեռնային ու հեռավոր մարզերում նույնիսկ խարխուլ ՈՒԱԶ մեքենայի գինը սկսվում է 1000 դոլարից։ Իսկ այսօր աճուրդով նման մեքենա կարելի է գնել 200-ից 300 հազար դրամով։ Օրտել են որ պետք է կողնակի մարտիկ աճուրդներում չեն մասնակցում։ Դա շատ շահութաբեր բիզնես է։ Թաթուլ Մանասելյանը վստահ է, էժան ավտոմեքենաները հասարակությանը հասանելի կդառնան մի դեպքում, երբ պետական համապատասխան կառույցը աճուրդ իրականացնի սպառողների շահերը ներկայացնող հասարակական կազմակերպությունների հետ։ Շուշանիկ Մերզոյան, Գառնիկ Սիրեկանյան, Սուրանկյուն։ Շաբաթներ առաջ նշել ենք, որ հավիցա ընկերությունը ինչ-ինչ տեղեկություններով ռուսական արտադրության հավքիթը վաճառում է հայկականի անվանտակ։ Եվ օրերս Պետեկամուտների կոմիտեն հաղորդագրություն տարածեց, թե հավիցա ընկերությունը, օգտվելով Եվրասիական տնտեսական միության ներկրումների պարզեցված ընթացակարգերի հնարավորությունից, ներմուծել է մեծ քանակությամբ հավքիթ և տեղականի անվանտակ փորձել դրանք իրացնել շուկայականից անհամեմատ ծածր գնով, մրցակցային անարդար միջավայր ստեղծելով տեղական արտադրության ոլորտում։ Տնտեսվարողը, որին պատկանում են գնդեվազի թռչնաֆաբրիկան, հավիցա ընկերությունը պնդում է, թե թռչնաֆաբրիկան գործում է և շուկայում ոչ թե ռուսական հավքիթներն են վաճառվել, այլ հենց գնդեվազինը։ Այս խճճված իրավիճակը հասկանալու համար գործընկերը անցնող շաբաթ հանդիպել է ոչ միայն տնտեսվարողի, այլև Պետեկամուտների կոմիտեի և սննդի անվտանգության պետական ծառայության պատասխանատուների հետ։ Պարզվում է, Ռուսաստանից իրոք չմակնշված զույգ է ներկրվել։ Չնայած որ այն եղել է թարմ և համապատասխանել անվտանգության նորմերին, սննդի անվտանգության պետական ծառայությունն արգելել է իրացումը, որովհետև չեն պահպանվել մակնշման պահանջները։ Կարճ ժամանակից սննդի անվտանգության ծառայությունը մարցանագրել են, որ արգելանքի տակ եղած հավքիթների 90%-ը պահեստից անհետացել է։ Ուր է 370 արկղձուն։ Հարցի պատասխանը փորձել է գտնել Սոնա Դանիելյանը։ Այժմ նրա զուգողացողը ձիու է ձգտում հետաքննությունը։
Ապրիլին ստեղծված հավիցասպ-ն օգոստոսից Ռուսաստանից սկսել է մեծ քանակությամբ ձուց հորեն և հավի միս ներմուծել։ ՊԵԿ հաղորդագրությամբ օգոստոս-սեպտեմբերին ներմուծել է 1.902.000 հատ հավկիտ, 269.450 կիլոգրամ ծորեն և մոտ 40.000 կիլոգրամ հավի միս։ Եթե մկանոնակարգի համաձայն ներմուծված ապրանքը ստուգվում է ոչ թե սահմանին, այլ տնտեսվարողի պահեսներում, այստեղ օգոստոսի 28-ին ՍԱՊՑ տեսուչները 900+400-ում հայտնաբերել են չմակնշված 144.000 հատ ձու։ Արգելված չմակնշված ձվի վաճառքը ինչև համաձայն Հայաստանի Հանրապետության օրենսդրության մակնշման պահանջները իրականացնելը։ Այդ ոչ մատնանշված է եղել որոշակի քանակ, բայց դա կարա մարդկային սխալը լիներ, այդ րոպեին ասեք բարձեք, բայց քանի որ օրենքի սահմաններ չունենք, որտեղ արգղի վրա մատնանշված է եղել։ Հայաստանի Հանրապետությունում գործող տեխնիկական կանոնակարգը ձվի ձևամթերքի, որտեղ հստակ տրվում է մակնշման կանոնակարգը, այսինքն հատ ծրի վրա ինչ տեղեկատվություն պետք է պահանջի։ Երբ օգոստոսին մամուլում հրապարակվեց, որ խանութներում չմակնշված կամ տեղականի անվան տակ ներգրված ծու է վաճառվում, լիազոր մարմինը վստահեցնում էր, թե համապատասխան փաստեր չունեն։ Ինչ վերաբերում է հայտնաբերված 400 արկղին, ապա տնտեսվարողը պնդում է, որ չմակնշված ընդամենը 4 արկղ է եղել։ ՍԱՊԾ-ում սակայն պնդում են հետևյալը։ Սա պատասխանող ֆոնի ստորագրությունով արձանագրությունը, որ պարտավորվել է չվաճառել, ինչև եթե հավաքին կապված կա, որ ինքը պարտավոր է 400 արկղը 400 արկղ ձուն պետք է տեղափոխվի, նույնիսկ տեղափոխել են տվել ծառայանային տնտեսի միասնական համայնքում գտնվող տարածք։ Հանձնարարվեց հայերեն չմակնշված ձուն չիրացնել, մինչև լաբորատոր փորձակության եզրակացության արդյունքները և համաձայն հանրապետության մարտիշոն պահանջները բավարարելուց հետո։ Տորագել է կազմակերպության տնօրենը և ծառայության համապատասխան տեսքը։ Հավիցաընկերության գործունեությամբ օգոստոսի 23-ից սկսել է հետաքրքրվել նաև ՊԵԿ օպերատիվ հետախուզական վարչությունը։ Պաճառն ըստ վարչության պաշտոնյայի ընկերության առաջին անգամ ներկրած ծորենի և մեծ քանակությամբ հավկիտի իրացման վերաբերյալ տեղեկատվության բացակայությունն է եղել։ Փորձեցինք ապրանքի շարժը ճշտել, որտեղ է թափված ապրանքը, և ապրանքը չկար, ոչ ծորենը կար, ոչ ձուն կար, ոչ էլ հարկային հաշիվներ կար դուրս գրված ու մեծ ախվել։ Իրենց այցից հետո ըստ ՊԵԿ պաշտոնյայի ընկերությունը սկսել է հարկային հաշիվ ապրանքագրեր պատրաստել, թե ծորենի, թե հավկիտի վերաբերյալ։ Ծորենի իրացման փաստով նշված է, որ 43.600 կիլոգրամը սեպտեմբերի 15-ին վաճառվել է նույն տնտեսվարողին պատկանող գնդեվազի թռչնաբուծական ֆաբրիկային։ Գնդեվազում նման ծորեն չկա ընդհանրապես, և տեղի աշխատողների հայտարարության համաձայն, մեր դիտարկումների համաձայն, նման քանակությամբ ծորեն ընդհանրապես չի մտել գնդեվազ։ ՊԵԿ-ում տեղեկացնում են, որ սեպտեմբերի 9-ից հետևել են թռչնաֆաբրիկայի գործունեությանը, անգամ լուսանկարներով են ապացուցում, որ այն չի գործել։ Հետո օրեր անց, երբ կարողացել են մտնել ֆաբրիկայի տարածք, ընդամենը 3 աշխատողի են հանդիպել։ Եղել են որոշ քանակությամբ հավեր և 72 արկղ ձու, որը տարբեր ծաշնաֆաբրիկաների արկղերի մեջ է եղել, չմակնշված ձվեր են եղել։ Ձվի հետքերն էլ վերահսկողներին նորզով սուպերմարկետների ցանց են տարել, որտեղ հայտնաբերել են հավիցասպ-ի հավկիտներ ԳԹՖ մակնշմամբ։ Իրանց վաճառքի հավկիտներն են, որոնք նշագրված են ամսու 15-ով, սեպտեմբերի 14-ով։ Ստացվել է հավիցասպ-ից մակնշում եղել է գնդեվազի ծաշնաֆաբրիկա ԳԹՖ-ը։ Ժամկետներ համապատասխանել է, ամեն ինչ համապատասխանել է, ներկայացրել է վաճառք։ Ինչ է նշանակում, բերել են ռուսական ձուն, որեն խփել են ԳԹՖ, ՍՆ, սկզբից ռուսական պեչատով էր, հիմա հայկական պեչատով է։ Գնդեվազի թռչնաֆաբրիկան գործող թռչնաֆաբրիկայի մոտ 15,000 թռչուն ունի, օրական մոտավորապես 10,000 ձու է արտադրում։ Ախր այդ ձուն կարող տանեն հիմա լաբորատորիա, ստուգեն գնդեվազիա, թե նրա, որովհետև իմ գնդեվազի ձվի պարունակությունը ուրիշ է դեղնուցի մեջ, այս ձվին ուրիշ է։ Ինչ վերաբերում է Սնդամթերքի անվտանգության պետական ծառայության կողմից կալանքի տակ եղած հավկիտներին, ապա սեպտեմբերի սկզբին տեսուչները բարձել են, որ կասեցված 400 արկղ չմակնշված ձվի մեծ մասն իրացվել է։ 400 արկղից տեղում կար միայն 30-ը, ենթադրում է ցուցանկի չափ 100,000-ից 300,000 դրամ։ Եթե խանութում աղել, կարող են պատժել, կախաղան անել, ինչ ուզում են անել։ Խանութ չի գնացել հաստատ։ Կարող խանութում չի այդպես։ Ահա վերամշակող արտադրամ ասում։ Իրանք էլի հասկանում են, ձու են ձեռք բերում, բնական առաջացում դինային պիտանության ժամկետին։ Հատկանշական մի հանգամանք եւս սեպտեմբերի սկզբին պարզելով, որ կասեցված ձվի խմբակարակի մեծ մասը չկա, պատասխանատուները 10 օր անց են միայն որոշել ապրանքը հետ կանչելու կարգադրություն տալ։ Արդեն ձևավորվում է անհավասար շուկա, որը կարող է շարունակվել։ Հիմնական խնդիրը, որ հավասար դաշտ ստացվի,
որոր հարկատների համար հարկային մասը։ Տվյալ դեպքում մենք տեսնում ենք հարկերից խուսափելու փաստեր։ Տեղական արտադրողները պահանջում են ոչ միայն խաղի հավասար կանոններ, այլև խրախուսել ներքին արտադրողին, քանի որ ներմուծելն ըստ նրանց ամենահեշտ գործն է, սակայն սեփական արտադրություններով ավելի քան 1500 աշխատատեղ են ապահովում։ Եթե դու չես կարողանում արտադրել, թող ուրիշները կարտերեն, ովել որ կարողանում արտադրել։ Ինչ է նշանակում մենք քիչ արտադրենք, սկսենք դրսից վերել, դա ճիշտ չի, դա խաղի կանոններից դուրս է։ Ներմուծումը ինքը բացասական երևույթ չի, եթե պահպանել են բոլոր խաղի կանոնները, եթե ձում ներմուծվում է շուկան հավասարակշռելու նպատակով եւ ոչ թե ընդհակառակը։ Երբ որ ձվի դիֆիցիտ է լինում, այդ ժամանակ մատնանշված ձվեր Հայաստան մտե։ Ոչ ոք սկամ չէր խառնվի, եթե ձուն անվորակ լիներ։ Ձվերի բոլոր խմբականակները մեր կողմից ենթարկվել են լաբորատոր փորձակնության, ձվերը իրենց թարմության պիտանությամբ համապատասխանում են ձվի ներկայացված պահանջներին։ Հիմա ռուսական ձուն իրացվում է արդեն այս տեսքով։ Նովորոսիսկի թռչնաբուծական ֆաբրիկա Ռուսաստանի Դաշնություն հայերեն մակնշմամբ։ Շուկայում ձուն սաղ ամառ 30 դրամ էր, հանկարծակի դառավ 50, 50-ի 60 դրամ։ Այսինքն դեզ էս ձուն չգար, հիմա ձվի գինը կարող է 20 դրամ թանկ լիներ։ Գների տարբերությունը կարող է շուկայական հարաբերությունները թող վաճառեն, բայց վաճառեն ոչ թե այժմ գինը որոշակի խարդախությունների հաշվին, հարկերից խուսափելու հաշվին։ Առանց մակնշման, առանց արտադրողի անվանումը կրող նման ձուն խանութներում վաճառվում է տնականի անվանտակ։ Միջդեռ չի բացառվում, որ սա որոշ ներմուծողների կողմից ներմուծված, սակայն չմակնշված ձու է։ Սննդամթերքի անվտանգության երաշխավորները պնդում են, որ չմակնշված ձուն, եթե այն տնական է, կարելի է վաճառել միայն գյուղմթերքի շուկաներում, իսկ արդյոք երաշխիք է տնականի անվանտակ վաճառվողն իրոք տնական է։ Հարցը պատասխան կունենա, երբ վերահսկողությունը լինի ոչ թե ճնշումներով, այլ սեփական պատասխանատվության գիտակցումով։ Սոնա Դանիելյան, Գառնիկ Սիրեկանյան, Սուրանյուն։ Երբ Հրազդանում ապրող Խավակյանների ընտանիքում առու զավակներ ծնվեցին, բոլորը երջանիկ էին, հատկապես ծնողները։ Այրա, Մանվելը եւ մայրը Կարինեն դեռ փոքրուց նրանց հետ հույսեր էին կապում։ Կմեծանան, կսովորեն, թե ութիկուն կլինեն, լավ մարդ կդառնան։ Նման երազանքով մեծացնում էին, սովորեցնում հարգել մեծին, օգնել տկարին, հաղթահարել դժվարությունները։ Իսկ դժվարությունները շատ էին. կիսավերտուն, չունևորություն, լքվածություն։ Լսող եւ կատարող էին 12 և 15-ամյա որդիները։ Բացի պարապելուց, սիրում էին նաև խաղալ ու մանավանդ տան դիմացի գետում լողանալ։ Այդպես ապրում էին տղաները, բայց հասկանում էին, որ հաց վաստակելը դժվար է հաշմանդամ հոր համար։ Որոշել էին ինչ-որ ձևով օգնել նրան, բայց օգոստոսյան մի չարագուշակ օր կտրվեց տղաների կյանքի թելը։ Հենց տան դիմացի գետում ջրախեղդ եղան։ Այդ օրը ճակատագրի եգնանքով նրանց կողքին մեջ չկար, ինչպես սովորաբար լինում էր։ Հիմա ինչ ասես սկացող ծնողներին, մխիթարանքի խոսքերի չեն սպասում, փոխարենը սպասում են որդիներին, ուր որ է դուրը կբացվի և ուրախ աղմուկով տուն կմտնեն, կպատմեն անսնողորվա մասին։ Նավախ, այդպես մտածում են որդեք ուրիշ ծնողները։ Այժմ Հերմինե Բաղդասարյանի «Երբ սպասումը զուլ է» տեսանյութը։ Հրազդանում ապրող ավակյանների կիսավեր տուն մտանք նրանց վիշտը կիսելու։ Ամուսիններ Կարինեի ու Մանվելի հետ գնացինք ծաղիկներ դնելու գետի ափին, որտեղ օգոստոսի 9-ին խեղդվել են նրանց զավակները։ 15-ամյա Անդրանիկն ու 12-ամյա Անանիկը։ Ուզում եմ իրեն խաները կողքս լինել ու մխիթարել։ Մայրը պատմում է, որ գետում տղաները հաճախ են լողացել, բայց մեծերի հսկողությամբ, այդ օրը հսկողություն չի եղել։ Երբ տղաները ուշացել են, տատի սիրտը վատ բան է վկայել։ Կարին ասացի, տունը քան, տունս քան տված, երեխեքս խեղտվել են, անկախ ինձ անիք չեմ տեսել, թե քորս տղեն ինքն իջավ, տեսավ պատարիով նայել է, կարելի մնա, երեխեքի աչքերը տեսել, ծալած, սիրուն դրած երկուսիներ։ Ու իրանք չկան։ Սկզբում փոքր սկնացել է, որ լողանալ, մեծնել, մտածել է կարող ամբարգի, ձենց սկնացել են իրար հետ խեղտվել։ Որ տեսար, միանք ամդուսս կարոցել չկարոցի, ոչ մի բար ասում։ Տատը պատմում է, որ երեխաներին 3 անգամ փրկել են փորձանքից, բայց ճակատագրի 4-րդ հարվածը ողբերգական է։ Սիրտը թեթևացնում է լացով նրանց նկարի առաջ։
ու հիշում թորների վերջին ու կարծես հրաժեշտի ջերմ համբույրը։ Հետո նրանց խեղտվեր օրը բալատ, առավոտը վերկացա, որ գնամ կարներն էի տանուստը, կարել պահում։ Եմ պուտյուր Անդրանիկս ասես, տատի ճան, հարիճակասը պաչեմ, մեզ ես Անանիկը, բրոշները բերեց, տատի ճան, հարի պաչեմ նոր գնա, գնացել եմ, 12 ներկերը մի կտայի, իրանք երկուսել տանը չեն եղել։ Օրեր առաջ այս տունը լիքն էր տղաների ուրախ աղմուկով, այսօր դատարկություն է, նրանցից մնացել են միայն հիշողություններ։ Ընտանիքը ոչ մի կերպ չի համակերպվում կորստի հետ, ապրում են սպասումով, որ ուր որ է տղաները դասից տուն կգան։ Եսի Անդրանիկիս բարձնա, իրանց շունչ այստեղ այս հում եմ իրանց։ Չկա Անդրանիկը, չկա Անդրանիկը, հումը կա չի մոտկը, որտեղից ես համքրտնեմ մոտկը, շատ դժվար էր բալաճան, կորստը սահավոր էր, ես եմ դիմանում, իրանք ես հրնել, բայց իրանք չրնել, իրանք ձերքիրով եք դիհողը։ Սոցիալ կենցաղային ծանր պայմաններում դժվարությամբ, բայց սիրով էին մեծացրել զավակներին։ Հայրը 42-ամյա Մանվելը անտեսելով հաշմանդամությունը աշխատել է հանապազորյա հացը վաստակելու համար։ Հիմա օրվա մեծ մասն անցկացնում է գերեզմանատանը։ Գոնե քարը դրվեր գերեզմանը սարքվել, որ գնա այնտեղ արտասվի սկայը թողի վերին։ Երկու երեխա գերեզմանն են դնում, երեխունը չունի։ Մի կերպ ասեմ, գոնե դիմանամ մեղքայց երեխը, մի քիչ գրնե ուշքի կա, էլ ես չեմ պատկերացնում, բրկարանամ, առանց իրանք կյանքյում եմ, ոնց ման եմ գալիս իրանց ոնց որ տեսնեմ տան մեջը։ Ընտանիքը գիշեր ու զոր սգում է տղաների կորուստը։ Հայրը նպատակ է ունեցել տղաների հետ տունը նորոգել, բայց նրանց հետ խեղտվեցին նաև բոլոր երազանքներն ու նպատակները։ Երանեք ես սոված մնայինք, հացի կարոտ մնայինք, ցրտին նստել, բայց ներեխը կսարը։ Տան պատշկամբից երևացող տեսարանն ամեն անգամ վերապրել է տալիս կատարվածը։ Գետն այսօր նման է նրանց հոգուն, ցամաքել է, ճաքճքել ու կարծես վշտից քարացել, և թվում է փրկություն չկա։ Մարեց տան ծուխը, սկացող ծնողների քայլերն ակամա տանում են դեպի ապ։ Նրանք զննող հայացքով զավակներին են փնտրում, չընդունելով դառը իրականությունը։ Կորստին դիմանալ այլևս անզոր են, կյանքը կորցրել է իմաստը, ժամանակը նրանց համար կանգ է առել, եթե կարողանային հետ բերել։ Հասկանում են, թե որքան անզոր է մարդը։ Հերմինե Բաղդասարյան, Զոհրաբ Քարամյան, Էմի Մանուկյան, Սուրանկյուն։ Թողարկման երկրորդ հատվածում դիտեք։ Թմրամիջոց տեղափոխելու փորձերը չեն պակասում։ Ճամպրուկում էր քողարկված։ Թմրանյութը թաքցված է եղել պնդուկի մեջ։ Ոսկերչական աշխատանք է։ Իտալական մաֆիան աշխատում է հայաստանյան միջնորդների հետ։ Տոնաներով մտնում է եւ արգրավում ընդհանուր 250 գրամ։ Չնայած մահապատժի սպառնալիքին 4500 տոնան արդեն կորում է։ Չի բացառվում որոշ արգելված գործողությունները։ Վտանգը շատ ոչ է։ Արգրաված թմրամիջոցը ոչնչացվում է։ Միլիարդներ այրվում են միայն մղձավանջերում։ Տուգանքի վտանգի տակ բերը բացեց։ Որոշեցին, որ արդեն սա մայթ է։ Մարդիկ փակում են բիզնեսը։ Այս նիստը պեշե խոտով ոնց անցկացնի տանի։ Քաղաքապետարանը դիմել է ճանապարհային ոստիկանություն։ Գրպանիկներ կառուցել։ Քանութմաններին հստակ պատասխան չի տրվել։ Քաղաքապետարանն էլ ասում է, թող ճանապարհային ոստիկանությունը իր համազանությունը տա։ Չեն էլ տուգանվում։ Ինչու է այստեղ աչք փակվում, այնտեղ որոշ բիզնեսմեններ կարողանում են համազանության գալ։ Թվում է երևի պայմանավորվածություն կա։ Բիզնեսը պետք է աշխատի, թե ոչ։ Իրավունք ունես այդտեղ կանգնելու։ Կայանումը արգելվել է։ Գնում ես, կանգնում ես, մեկ էլ հոգ տուգանեցին։ Օրերս ուսումնասիրում էի թմրամիջոցների, հոգեներգործու նյութերի բաղադրիչների ապօրինի արտադրության և շրջանառության համաշխարհային վիճակագրությունը։ Պարզվում է, դրանց տարածումը աճում է երկրաչափական պրոգրեսիայով։ Խիստ վտանգավոր այդ միտումը, որը նախ սպառնալիք է երիտասարդության համար, չի շրջանցում նաև մեր երկիրը։ Ու թեպե թմրամիջոցների ապօրինի շրջանառության դեպքերը օբյեկտիվ և սուբյեկտիվ պատճառներով թաքնված բնույթ ունեն և լավագույն ցանկության դեպքում չեն կարող իրական վիճակագրություն ներկայացնել, այդուհանդերձ եղած ցուցանիշներն էլ բավարար են պնդելու, որ նման տեմպերի պահպանման դեպքում կմեծանա սպառնալիքը ազգային անվտանգությանը։ Խոսքը ոչ միայն թմրամիջոցների ապօրինի շրջանառության, այլև շրջանառվող թմրամիջոցների զանգվածի աճի մասին է։
Ընդ որում, այդ թվերը չեն վերաբերում 2014-ին Իրանից տեղափոխված և բռնագրաված մոտ 1 տոննա հերոինին, որը նույնիսկ աշխարհի մասշտաբով է համարվում ահռելի քանակություն։ Ի դեպ, նաև այս փաստն էր առիթը, որ երբ կառավարությունը հունիսի 2-ին որոշեց Հայաստանի և Իրանի միջև առանց մուտքի վիզայի այցելություններ սահմանել, շատերը տարակուսեցին, պնդելով, թե թմրամիջոցների մաքսան են տեղափոխման դեպքերը էականորեն կաճեն։ Քիչ անց կհամոզվեք, թե ինչի մասին է խոսքը։ Ինչևէ, կառավարության սեպտեմբերի 15-ին նիստում ոստիկանապետը առաջարկեց սահմանափակումներ և խստացումներ կիրառել 657 անուն թմրամիջոց և հոգեներգործու նյութեր ներգրավողների նկատմամբ։ Ու մեզ հետաքրքրեց, թե դրանցից հատկապես որոնք են առավել վտանգավոր, որ թմրամիջոցի իրացման համար է առաջին անգամ քրեական պատասխանատվություն սահմանվելու և զարտուղի ինչ ճանապարհներով են ներգրվում։ Ներկայացնում եմ Նելի Հարությունյանի «Լավ է ուշ, քան երբեք» հետաքննությունը։ Թմրամիջոցների ապօրինի տեղափոխողների երևակայությունը անսպառ է։ Այդ երևակայությունը երբեմն թռչում անցնում է սահմաններ, բայց ավելի հաճախ ավարտվում է սահմանային անցակետերում։ Վերջերս Մեղրիի անցակետում մաքսային ծառայությունը կանխել է թմրամիջոցի տարածման փորձ։ Թմրանյութը թաքցված է եղել պնդուկի մեջ։ Ոսկերչական, այսպես ասած, աշխատանք էր տարված Իրանի Իսլամական Հանրության պետության քաղաքացին փորձում էր ծանրոցի միջոցով Կանադա արտահանել մոտ 1 կիլոգրամ և ավել քանակի թմրամիջոց։ Մաքսային ծառայությունը վստահեցնում է, որ մեր հարավային դարպասները ամուր են, մտքի թռիչքով սավառնողներին էլ արագ ցած են իջեցնում։ Ունենք տեխնիկական զննման միջոցներ, թե ֆիզիկական անձի, թե տրանսպորտային միջոցի, ռենտգեն սկանավորման միջոցով, ունենք կինոլոգական կենտրոն, որտեղ ունենք լավ շներ, որոնք նույնպես վարժեցված են, և ամենակարևորը դա մեր, այսպես ասած, մաքսավորի 6-րդ գայարանը։ Բայց թմրամիջոց տեղափոխելու փորձերը չեն պակասում։ Այս տարի արդեն արձանագրվել է 10 դեպք։ Մեծ մասը թմրամիջոցների ներկրման փորձեր կատարվում են Իրանի Իսլամական Հանրապետության կողմից։ Պետեկամուտների կոմիտեյում մեր նկարահանման պահին հարևան սենյակում մաքսավորները հարցուփորձ էին անում հերթական իրանցուն, որը մի 2 ժամ առաջ Մեղրիի անցակետը հատելիս փորձել էր տեղափոխել Ափիոն տեսակի թմրանյութ։ Մենք փոխանցենք համապատասխան մարմին հետագա ընթացքը որոշելու համար։ Հունիսին մաքսավորները Հայաստան մտնող Իրանի քաղաքացու մեքենայում հայտնաբերել էին մարիխուանա։ Մարտին ոստիկանությունը արձագանքեց ավստրալիական թերթերից մեկի աղմուկ բարձրացրած հրապարակմանը, որտեղ ներկայացվում էր, թե հայաստանյան խողովակներով պարբերաբար մետամֆիտամին է տեղափոխվում Ավստրալիա։ Թերթը պնդում էր, թե նույնիսկ իտալական մաֆիան, որպես իրենց երկիր մետամֆիտամինի գլխավոր ներմուծող, աշխատում է հայաստանյան միջնորդների հետ։ Հայաստանի ոստիկանությունը հայտարարեց, որ Մելբուրնում արգրավել է 2 կիլոգրամ 100 գրամ մետամֆիտամին, որը Ավստրալիայում ստացել են Իրանի 2 քաղաքացի։ Նրանք հետագայում ձերբակալվել են։ Սակայն անցյալ տարի Ավստրալիայի ոստիկանությունը արգրավել էր նույն 2 իրանցուն հասցեագրված 2 կիլոգրամանոց մետամֆիտամինի հերթական ծանրոցը։ Պարզվել էր, որ ծանրոցները Մելբուրնի հայրենակիցներին Հայաստանից ուղարկում էր Իրանի քաղաքացի Ամիր Հուսեյնը։ Հետագայում մեր իրավապահները տեղեկություններ էին ստացել, որ եւս մի իրանցի Հայաստանից Ավստրալիա թմրամիջոց է ուղարկում։ 11 կիլոգրամ ամֆետամինի հայտնաբերում էր, որը նույնպես Իրանի Իսլամական Հանրապետության քաղաքացու ճամպրուկում էր քողարկված։ Ունեցել ենք դեպք 3 կիլոգրամ 250 գրամ նույնպես ամֆետամին տեսակի թմրամիջոցի հայտնաբերում նույնպես Իրանի Իսլամական Հանրապետության քաղաքացու ուղեբեռի միջից։ Ռուսական սահմանապազորկերը 2016 թվականի իր հաշվետության մեջ 9 ամսա մեջ արգրավել են բռնել 250 գրամ թմրանյութ, տոնաներով մտնում է եւ արգրավում է ընդամեն 250 գրամ։ Իրանից Հայաստան ապօրինի թմրանյութ տեղափոխելու տարածաշրջանում ամենախոշոր ու աղմկահարույց դեպքը մոտ 1 տոննա հերոինի հայտնաբերումն էր, որը ենթադրաբար տարածման նպատակով պիտի մտներ Հայաստան։ Իրանից կա մի քանի ճանապարհ, որով իրանք արդեն այդ տրաֆիկը, նարկոտրաֆիկը պետք է դուրս գա։ Ադրբեջան Կասպից ծոր դեպի Ռուսաստան, Հայաստանով դեպի Վրաստան ու Եվրոպա։ Իրանից հիմնականում փորձեր են արվում ապօրինի տեղափոխել ափիոն, հերոին և մետամֆիտամին, քանի որ հերոինի և ափիոնի արտադրության հայրենիք Աֆղանստանը իր մահաբեր արտադրանքը արտաքին շուկա է հանում հենց Իրանի տարածքով։ Տարեկան միայն Պարսկաստանի միջոցով
հավանաբար տեղափոխման միջազգային ճակագրական տվյալներով մոտավորապես 5000 տոննա։ Դա առելի մեծ թիվ է։ Ըստ Կոլեմանի 300 կոմիտեն, նշվում է հետևյալը, որ ժամանակին շահը որոշեց փակել է ճանապարհը, դրա համար կատարեցին հեղափոխությունը։ Ջոն Կոլեմանը անգլիական հետախուզության ղեկավարներից մեկն է եղել։ Իսլամական հանրապետությունում թմրամիջոցների շրջանառության ծավալները միայն աճում են, չնայած մահապատժի սպառնալիքին ու ձեռնարկվող խիստ միջոցներին։ Թմրաբիզնեսի դեմ պայքարում Իրանում վերջին 10 ամյակում զոհվել է 4000 ոստիկան։ Պարսկաստանը այսօրվադրությամբ սիրազեկույցներով տալիս է, որ իրանք մոտարպես օրեկան արգրավում են տոննա, տոննա 200 կիլո։ Մոտարպես դա գալիս է 500 տոննա։ Եթե 5000 տոննայից անում ենք 500 տոննան, 4500 տոննան արդեն կորում է։ Ամբողջ աշխարհում արգրաված թմրամիջոցը անհրաժեշտ գործառույթներից հետո ոչնչացվում է, հիմնականում այրվում։ Հրոճարակ դարձավ նաև Հայաստանում հայտնաբերված ու արգրաված մոտ 1 տոննա հերոինը։ Մաքուր ալյուր է։ Իսկ ցույց է այն ու ամենայնիվ թմրամիջոց, արգրաված խմբականակը ոչնչացնելիս այլևս ոչ ոք չի կարող հասկանալ, կրակի մեջ այրվում է իսկական թմրամիջոց, թե այն ու ամենայնիվ ալյուր, շաքարավազ կամ օսլա։ Քաջատեղակ մարդիկ վստահեցում են, որ միլիարդներ այրվում են միայն մղձավանջերում։ Չի բացառում, որ կարող է ինչ-որ մի մասը դնեն ոչնչացնեն, փաստացի, բայց ոչ ամբողջ 500 տոննան տարեկան, որ իրենք են ցույց տալի, որտեղ 500 տոննան դա մոտավորապես ոչ շատ ոչ քիչ 1 միլիարդ դոլարի բան է։ Օրինակ մարիխուանայի կամ կանեփի այսպես ասած այվելուց նա ունի յուրահատուկ հոտ եւ հնարավոր է որոշել, բայց ասենք հերոինի եւ կոկայինի ասենք տարբերությունը միգուցե որոշ մարդիկ կլինեն, որոնք կարող են տարբերել։ Բայց միանշանակ բոլորը դա կհասկանան, դժվար։ Ոչ, իհարկե, ոչ։ Օգոստոսից Իրանի եւ Հայաստանի միջև գործում է առանց մուտքի արտոնագրի ռեժիմ։ Սա որոշ գնահատականներով կաշխուժացնի իրանցիների մուտքի ելքը մեր երկիր, չի բացառվում որոշ արգելված գործողությունները եւս։ Մենք նույնատիպ մաքսանասկողություն ենք սահմանում բոլորի նկատմամբ։ Հոսքի ավելացում արդեն իսկ կա։ Մենք ունենք դա վտանգը եւ վտանգը շատ ոչ։ Ռիսկը կայանում է թմրանյութերի ապօրինի ներկրման հետ միայն իրանական իսլամական հանրապետության քաղաքացիների կողմից։ Եվ հաշվի առնելով, որ մեր մոտ առանց վիզային ռեժիմ է Ռուսաստանի հետ, չի բացառում, որ բեզվիզով կարող են գան մտնստես, թե ցե գնան այլ պետություններ։ Եվ հիմա բազմիցս պարսիկները դիմում են Հայաստան, որ հայկական անձնագրեր ստանան։ Իրանում վերջին տարիներին ծաղկում է նաև սինթետիկ թմրամիջոցների, էքստազինի, սպայսի արտադրությունը, որոնց օգտագործումը ներկայում մեզ մոտ ավելի տարածված է, ինչպես տարածվում է նաև թմրամոլությունը։ Սպայս տեսակի թմրամիջոցների դեմ պայքարի դժվարությունը կայանում է ինչու՞, որ դրանց քիմիական բաղադրությունները հեշտությամբ փոփոխվում են, եւ այն հայտնելիս նոր տեսակի թմրամիջոցներ։ Կառավարության անցյալ շաբաթվանիստում հայտնի դարձավ, որ ոստիկանությունը նախատեսում է սև ցուցակներ առել 657 նոր թմրանյութ, որոնք ըստ էության սպայսի տարատեսակներն են։ Դրանով փորձել ենք մեկ քայլ առաջ լինել թմրամիջոցների ապօրինի շրջանառությամբ զբաղվող անձանցից։ Մինչ այս ցուցակում արդեն ընդգրկվել էր սպայսի 114 տեսակ, սակայն դրանց արագ հաջորդում են նորերը։ 2015 թվականին օրինակ արձանագրվել է սպայս տեսակի թմրամիջոցի արգրավման 27 դեպք, որոնք ընդգրկված չեն մեր ցուցակում, այսինքն դրանք ընդգրկված են մեր նախագծում, իսկ 16 թվականի ընթացիկ ժամանակահատվածում 20 դեպք։ Ընդհանուր առմամբ Հայաստանի Հանրապետությունում հայտնաբերվել է սպայս տեսակի թմրամիջոցի 8 տարատեսակ։ Եթե ոստիկանությունը անձիմոտ հայտնաբերում է սպայսի որևէ տարատեսակ, որը ընդգրկված չէ քրեական օրենսգրքով արգելված թմրանյութերի ցուցակում, ապա անձն ուղղակի ազատվում է քրեական պատասխանատվությունից։ 657 նոր թմրամիջոցի սև ցուցակում հայտնվելը արդեն կնշանակի նաև դրանց վերաբերյալ քրեական պատասխանատվության սահմանում։ Նախատեսվում է ազատազրկման ձևով պատիժ 3-ից 15 տարի ժամկետով։ Ոստիկանությունում ակնկալում են, որ օրենսդրական փոփոխությունների նախագիծը, որոնցով 657 թմրամիջոցի շրջանառությունը մեր երկրում կարգելվի, խորհրդարանը կընդունի մինչև տարեվերջ։ Նելի Հարությունյան, Զորաբ Քարամյան, Սուրանկյուն։ Քանիցս խոսել ենք մայրաքաղաքի երթևեկության խնդիրների մասին, սակայն ազանգերը չեն դադարում։ Մասնավորապես Արշակունյաց երկու հասցեն ձեռնարկատիրական գործունեություն ծավալողները նշում էին, որ իրենց բիզնեսը մեռնում է, քանի որ հաճախորդները չեն կարողանում մեքենաները կայանել հարակից տարածքներում։ Խնդիրն այն է, որ շենքի հարակից մայթը բավականին լայն է, եւ անգամ երկու մեքենա կայանելու դեպքում հետիոտնի անցուդարձը չի խոչընդոտվում։ Այդուհանդերձ, ՎԿԱ կոչելով օրենքը, ճանապարհային ոստիկանությունը 20,000 դրամով տուգանում է նշված տարածքներում մեքենակայանողներին, մինչդեռ ըստ ազանգողների նման այլ վայրերում, որտեղ գործում են ավելի խոշոր բիզնեսներ, նույն ճանապարհային ոստիկանությունը իր իսկ ՎԿԱ կոչած օրենքը անտեսում է։
որպես օրինակ նշում էին Լունա պարկի եւ Ռոսիա մոլի մայթերը։ Մենք չենք բողոքում, որ այդ օբյեկտների մոտ կայանման խնդիր չկա։ Պարզապես ուզում ենք, որ բոլորին նույն աչքով նայեն, ասում էին զայրացած քաղաքացիները։ Իրականում խնդիրը բավականին սուր է արտահայտվում հատկապես Բուհերի եւ Առևտրի կենտրոնների հարակից տարածքներում, որտեղ բացի ճանապարհային ոստիկանների առատությունից առկա են նաեւ տեսախցիկներ։ Սակայն ըստ շրջանառվող լուրերի արցանագրած խախտումների համար հաճախ ակտեր չեն ուղարկվում։ Դա ինչ որտեղ հասկանալի է։ Անհասկանալի է սակայն, որ նույն մոտեցումը չի կիրառվում արշակունյաց երկուսի դեպքում։ Դիմեցինք ճանապարհային ոստիկանությունն, որտեղից ստացանք հետևյալ պատասխանը։ Չնայած օրենքի արգելքին, որոշակի աշխատանքներից հետո պատրաստ ենք թույլատրել մեքենաների կայանումը, սակայն վերջին խոսքը քաղաքապետարանինն է։ Իսկ քաղաքապետանը նորից հավատարիմ մնաց լրության իր ուխտին։ Այժմ Արմեն Աթելյանի «Չունես փող, մտիր հող» հետաքննությունը։ Հովնանի բիզնեսի համար ծանր ժամանակներ են։ Չնայած որ շրջանակների նրա խանութը կրկեսին հարակից բանուկ հատվածում է, հաճախորդները գնալով քչանում են։ Պատճառը միայն տնտեսական վիճակը չէ։ 10 տարուց ավելի այցելուները մեքենաները կայանել են խանութի մոտ, մայթի վրա, որպեսզի կարողանան հեշտությամբ տեղափոխել ծանր իրերը։ Բոլորը ворջի բերումով բարձանում էին մայթ։ Պաշտանաբար, երբ որ քաղաքում տրանսպորտի վիճակը շատացավ, իհայտ եկան դրա այդ մեկտեղ նաև տեսանեկարանող սարքերը։ Հատկան մարմինները որոշեցին, որ արդեն սա մայթ է։ Հենց նկարահանման պահին եկավ հաճախորդ եւ ստիպված օրենքը խախտելով տուգանքի վտանգի տակ բեռը բացեց մայթին կայանված մեքենան։ Ստիպված կանգնի ոսկերչականի մոտ կամ, չգիտեմ, սուրմալոյի մոտ կամ որևէ միտեղ։ Ու ասենք այդ ցաներ հայլիները գրկածտանի կամ նկարների մեծ նկարներ։ Այս շենքի տարածքում 12 խանութ է եղել։ Հիմա մնացել է 8-ը։ Մարտիկ փակում են բիզնեսը, քանի որ կայանատեղի խնդիր կա։ Գնում են մարտիկներ Սուրման լույի մոտ, մի քիչ վերև, ու մարտկաց մոտ տորտա լինում, փուչիկներ ալնում, այնտեղ ձերքով պիտի հասցնեն ստեղ։ Հաճախորդն եկել այնտեղ կանգնելու տեղ չկա։ Մի քիչ է կամոտա, այս նիստը պեշե խոտը ո՞նց անցկացնի տանի, որ շպրտի մի հատ ավտոյի վրա կամ չգիտեմ ինչի։ Էսիլը փուճուննա։ Կան 2-3 վրա կամ եւալեւան, ո՞նց են տանելու։ Ձեռնարկատերերն ունեն խնդրի լուծման առաջարկներ։ Մայթն այս հատվածում բավականին լայն է։ Բավարար է թե մատկանց անցուդացի, թե մեքենաների կայանման համար։ Սեդան մեքենաների երկարությունը 3-4 մետր է։ Ասենք թե ընդեղից գծեն 3-4 մետր գաստեղ, մեքենաները քիփ-քիփ կգանգնեն իրար կողմ։ Այդքան մի 4-5 մետր էլ տարածք կա մնում, որը որ ժողովրդի համար լրիվ բավական է անցուդարձի համար։ Մեքենաների կայանմանն առնչվող կանոնները եւ մոտեցումները մեզ մոտ ձևավորվել են խորհրդային տարիներին։ Մասնագետների կարծիքով այս ոլորտում պետք է լուրջ փոփոխություններ կատարվեն, հաշվի առնելով այն հանգամանքը, որ տարեկան Հայաստան հազարավոր մեքենաներ են ներմուծվում։ Խանութատերերն արդեն 2 տարի պայքարում են կայանատեղի թույլտվություն քաղաքապետարանի ստանալու համար։ Մի քանի դիմում են ուղարկել առայժմ անարդյունք։ Քաղաքապետարանը պատասխանում է, որ այսինչ թվի կառավարության, այսինչ որոշման հիման վրա տվյալ հատվածում ձեր խնդրանքը կայանատեղի ստեղծելու համար բավարար է, հնարավոր չէ։ Ձեռնարկատարերին զարմացնում է այն փաստը, որ օրինակ հարևան շենքի դիմաց կայանումը թույլատրվում է։ Երբ որ ճանապարհային ոստիկանության հարցում ենք անում, ասում է, չէ, մայթ չի, որովհետև ուղիղ է այստեղ, բան չունի։ Բարձրություն։ Բարձրություն չունի։ Դրա համար այստեղ կարելի է կանգնել, բայց էլի մարդիկ են անցնում դառնում։ Հիմա եթե այնտեղ, եթե մեքենան իրանց ասելով պետք է հանկարծ հետիոտին վնասի, այդնին բանը այդտեղ չի կարա լինի։ Ձեռներեցների վերջին նամակից հետո քաղաքապետարանը դիմել է ճանապարհային ոստիկանություն, ընդդրի վերաբերել այդ կառույցի կարծիքը պարզելու։ Մենք առաջարկել ենք քաղաքապետարանին, որ այդ հատվածում գրպանիկները կառուցեն եւ նոր դրանից հետո նոր քննարկենք մեզտեղ կայանելու խնդիրը։ Ձեռներկատարերը նշում են, որ քաղաքապետարանը համաձայնել է շինարարական աշխատանքներ կատարել եւ գրպանիկներ կառուցել։ Բայց ըստ նրանց դա խնդրի լուծում չէ։ Գրպանիկներ կառուցելու համար այդքան գումար ծախսելու փոխարեն ավելի ճիշտ կլինի մայթի տարածքում առանձին կայանատեղի կառուցել, ասում են բիզնեսմենները։ Ճանապարհային ոստիկանությունը խնդրի լուծման այս տարբերակին եւս կողմ է։ Լայն մայթա բան չունեմ ասելու։ Եթե մայթը կարող են նեղացնել, քաղաքապետարանը թույլ կտա մայթը կնեղացնել, ոչ մի խնդիր չի առաջացնի երկրորդությանը։ Հիմա գնդակը քաղաքապետարանի դաշտում է։ Այդ կառուցից սակայն խանութմաններին հստակ պատասխան չի տրվել։ Քաղաքապետարանն ասում է ճանապարհային ոստիկանությունը խնդիրն է դա, թող իրանք զբաղվեն։ Ճանապարհային ոստիկանությունն էլ ասում է, որ մայթը քաղաքապետարանին է։ Չեն ասում, չէ, բայց ասում են քաղաքապետարանը իր համաձայնությունը տա։
Քաղաքապետարանը լասմաթոք ճանապարհին ոստիկանություն իր համաձայնությունը տա։ Ձեռնարկատերերին նյութայնացնում են փաստը, որ Մայթերին կայանելու արգելքը կարծես վերաբերում է միայն իրենց։ Երևանի տարբեր վայրերում հենց ճանապարհային ոստիկանների ու տեսախցիկների առաջ մեքենաները կայանում են Մայթերին եւ տարածված լուրերի համաձայն չեն էլ տուգանվում։ Օրինակ Հարևան Լունապարկի եւ Ռոսիա մոլի հարակից տարածքներում։ Էն այ ստոլ բանի վրա, այս ցյան վրա տեսանեկարանոց սարքը դրված է, այս վերևը։ Այն է։ Ես էլ հարակից մայթը երեք շարքով կանգնած են։ Ըստեղության դուրս է գալիս, որ այստեղ մայթ է, բայց կարելի է կայանել։ Տեսանեկարանող սարքերն է դրված են։ Խնդիրը նրանում չի, որ հիմա մատնանշում ենք, որ հանեն մեքենաները, կավլիցի չէ։ Եթե ընդհանրապես չի կարելի, ինչու է այստեղ աչք փակվում, այնտեղ աչք չի փակվում։ Կա կարծիք, որ որոշ բիզնեսմեններ կարողանում են համաձայնության գալ ճանապարհային ոստիկանության հետ, որպեսզի հարակից Մայթերին կամ արգելվող վայրերում մեքենա կայանողները չտուգանվեն։ Տարբերակ չունեն։ Բիզնեսը պետք է աշխատի, թե ոչ։ Մոտիկանում են գնունի Երևան Քոչար եւ Ալեք Մանուկյան խաչմերուկ։ Խաչմերուկի մոտ գտնվում է բենզալցակայան, որը որ մոտիկ է սվետաֆորին կանգնելու, ասենք օրենքով նախատեսված, իրավունք չունես այդտեղ կանգնելու, բայց քանի որ բենզալցակայանա կանգնելու համար տրաֆարետի վրա գրած է, որ դուք այստեղ չեք տուգանվում։ Դա ինձ թվում է երևի պայմանավորվածություն կա ճանապարհային ոստիկանության հետ, որ մեքենան կանգնի բենզին լիցքավորելու համար, ինքը չտուգանվի։ Բարդ ոստիկան համագործակցություն հասարակական կազմակերպության նախագահ Արտյոմ Սարգսյանի հետ շրջում ենք քաղաքի կենտրոնով։ Բավականին շատ են չթույլատրվող հատվածներում կայանված մեքենաները։ Արգելված նշանա դրած, սլակով ցույց է տալի, միջև արգելված նշանը իրավունք չունես կանգնելու, որի վրա էլ ցուցանակով տվածա, որ մեքենաները կարան այդ ավտոտեսուչները դուրս բերեն, բայց մեքենաները կանգնած են, քանի որ պարկովքի խնդիր կա։ Կարելի է ասել, որ ընտրում են, թե որտեղ կարելի է տուգանել, որտեղ չէ, ում կարելի է տուգանել, ում չէ։ Ինչը գծած է, այստեղ արգելված է, նայեք ճանապարհը ոնց է նեղաց է։ Այդ անցումի վրա է դաժե մեքենա կանգնած։ Փաստաբան Արտակ Խաչատրյանը երթևեկության առնչվող շատ ակտեր է բողոքարկել դատարաններում, դրանց մի մասը վերաբերել է սխալ կայանմանը։ Երբ որ շինարարությամբ հարմարեցված է եղել մեքենաների դուրս գալ մտնելու համար, ամեն ինչը վարորդին թելադրել է ու հուշել է, որ դա ուրեմն կայանման համար է, մայթը լի տուգանել է։ Անհասկանալի իրավիճակը, երբ ստեղծվել են մայթին կայանելու ենթակառուցվածքներ, սակայն կայանումը արգելվել է։ Մի քանի տեղեր կան, որտեղ բորտյունները ոչ միայն, ասենք, տապակացրած են, բան, այլ հատուկ թեքել սարքած են։ Գնում ես, կանգնում ես, մեկ էլ հոգ տուգանեցին, ասում եք, գիտես, մենք չենք սարքել, ասում եմ, եղբայր, ես էլ չեմ սարքել դա։ Այո, սարքել է, գնա նրա այդ հարցը լուծի, դա վերացրա, որ իմ համար էլ պարզ լինի, այսինքն, երբ որ ես բարիեր հաղթահարելու կլինեմ, ես այդ բանը կգիտակցեմ, որ ես խախտում եմ կատարում։ Այս մասով ըստ փաստաբանի միմյանց հետ գործակցելու եւ ճշգրտումներ կատարելու խնդիր ունեն պետական կառույցները։ Իրավական առումով խնդիր չկա, կիրառման առումով խնդիր կա։ Քաղաքապետարանը ճանապարհային ոստիկանության հետ խնդիր ունի, ճանապարհային ոստիկանությունը քաղաքապետարանի հետ խնդիր ունի, մեկը կարմիր գիծը գալիս գծում է, մյուսը հետևից ջնջում է։ Կայանման խնդիրը լուծելու համար կարելի է կիրառել Հարևան Վրաստանի փորձը, որտեղ լայն մայթերին կայանելու թույլտվություն է տրված։ Հարց. Ինչի՞ չէ, եղբայր, դու բորդյուրից մաս տրամադրես, կամ առանցին գերպանիկներ սարքես, կամ թույլտաս քիթները բարձր լինի։ Աշակունյաց երկուսուն գործունեություն ծավալողները դեռ հույսը չեն կտրել, որ քաղաքապետարանը կլուծի մեքենաների կայանման խնդիրը։ Հակառակ դեպքում հավանական է, որ առաջիկայում այս շենքի առաջին հարկի բոլոր ցուցափեղկերը դատարկվեն եւ դրանցում հայտնվեն տրվում է վարձով բովանդակությամբ հայտարարություններ։ Արմեն Աթալյան, Գառնիկ Սիրեկանյան, Սուրանկյուն։ Հանդիպենք, քիչ անց։ Թու, կարծես սնունդն էլ ա տեղը։ Տղեր ջան, բոլորի տներում էլ գարուն է գալու։ Մեր ծնողները համբերություն ունեն աշատ։ Վարդի ականջին արդեն կար էին դրել։ Ներկայացել է որպես գիշերային ակումբի պարուի։ Տար, քամորի սիննին տար։ Իրականում ոստիկանը եղել է 7000 աղջկա մեքենայում։ Այս կնոջ արցունքների պատճառը էլի ոստիկանության աշխատակիցն է։ Տվեց, որ խմած է։ Մինչ այս օրը ընկնելը մոտ 60 մետր գլխի վար շրջվել է։ Վարորդի ազգականը նրան զգուշացրած է եղել, որ քիչ խմի։ Անկախության եւ ազատության պայքարի առաջամարտիկը սահմանապահող զինվորն է։
Մենք կարող ենք սոցցանցերում վեհ գաղափարների ու արժեքների մասին գրել, սակայն դրանց պահպանության դժվարությունն ու բեռը կրողը հենց զինվորն է։ Մի քանի շաբաթ առաջեր են ձեռվել առաջնագծում լինել և ներողություն են խնդրում այն ծնողներին, որոնք այդ առնչությամբ շարունակ զանգարում էին։ Այդուհանդերձ, Շամշյանի նորից Արցախ գնալը պայմանավորված էր ոչ միայն ծնողների անհանգստությունը փարատելու հանգամանքով, այլև սեպտեմբերի 21-ով պարզելու անկախության սերունդ ու պահապան զինվորները որքանով են տեղյակ մեր ժողովրդի ամենանվիրական երազանքի մասին։ Քիչ անց կիմանաք ու առաջ անցնելով ասեմ, կհպարտանաք։ Թեպետ Շամշյանն առաջնագծում 2 օր է անցկացրել, այդուհանդերձ ավտովթարների և վրայարդերի մի քանի դեպք արձանագրել է, 3-ը ողբերգական ավարտով։ Բոլոր դեպքերում էլ վարորդները եղել են ալկոհոլի ազդեցության տակ։ Առաջինում ոստիկանության հարբած մայորը վրայերթի է ենթարկել փողոցը թույլատրելի հատվածով անցնող հետիոտնին, որը տեղում մահացել է։ Երկրորդ դեպքում Գյումրիի 102-րդ ռուսական ռազմակայանի 4 զինծառայողներից 2-ը տեղում մահացել են, մյուս 2-ի վիճակը ծայրահեղ ծանր է։ Իսկ Երևան աշտարակ ճանապարհին դաժան վտարի հետևանքով 2 մահացածն ու հիվանդանոց տեղափոխված 3 ուղևորը վերադառնալիս են եղել հարսանեկան արարողությունից։ Սարսափելի պատահարներ, որոնք տեղի չէին ունենա, եթե վարորդները ղեկին նստելուց առաջ գետ 1 վայրկյան մտածեին։ Չնայած բազմաթիվ հորդոր խնդրանքներին չեն մտածում, ուստի մնում է ստիպել, որպեսզի մտածեն։ Իսկ դրա համար, ինչպես անընդհատ նշում ենք, պետք է խստացնել խմացության համար պատասխանատվությունը և մի շարք երկրների օրինակով սահմանել անգամ երկարատև ազատազրկում։ Հակառակ դեպքում շարունակելու ենք արձանագրել տխուր փաստերն ու սալակցել մահացածների հարազատներին։ Շաբաթվա քրեական քրոնիկոնը, դժբախ դեպքերն ու ավտովթարները Գագիկ Շամշյանի, երբ մթագնում է ուղեղը տեսանյութում։ Ժողովուրդ ջան, երկար ժամանակ չէ այցելել Արցախ ու կարծես թե մի բան այն չլիներ։ Զորամասերում արդեն հետաքրքրվում էին, թե կարող է բանա եղել, որ ես մի քանի շաբաթը չեմ գնացել։ Չէ, տղերք ջան, ուղղակի վթարների ու պատարների առումով Հայաստանում նենց իրարանցում էր, որ ծերը ծերին չէի հասցնում։ Չնայած ինչ եմ ասում, հենա տեսնում եք էլի, բայց կարևորը դուք լավ լինեք, դուք, չէ որ բոլորիս խաղաղ համակեցության երաշխավորն եք։ Մի խոսքով, կարդը խեղդել չհաջողվեց ու կրկին հայտնվեցի այնտեղ, ուր բնությունն ու մարդկությունը ներդաշնակեն։ Ու սկսեցի այս զորամասից, ասեմ ձեզ, չփոշմանեցի, քանի որ նենց պայի հասա, որ հնարավորություն ունեցա գործում համոզվելու մերոնց բասկի ուժի մեջ։ Տեսակ չէ, թու, կարծես սնունդն էլ ա տեղը, տրամադրությունն էլ, իսկ դա նշանակում է, որ ազերիկների սև օրերը դեռ առջևում են։ Որքան էլ շակալները դավադրի լինեն, միամիտ հարցակվեն, միևնույն է, պիտի իմանան, որ արժանի հակահարված են ստանալու, թող չկասկածեն։ Պարզվում է, այս պարան ձգելուն, ժիմ անելուն և առասարակ ֆիզիկական ընդհանուր պատրաստվածությանը բավականին մեծ ուշադրություն է դարձվում, քանի որ, ինչպես իրենք զինվորներն են ասում, այդ կերպ նենք հակառակորդին վնասազերծելու գործնական հմտություններ են ձեռք բերում։ Հն, քեֆալ։ Սաղնորվալա։ Կարևորը տրամադրված ենք հարտակա։ Հե, ախպեր։ Որտեղ ես ապրում։ Արզնի։ Ահ։ Մարտակեր։ Հայեր միացեք, միացեք հայեր։ Արցախ է ձեզ կանչում, օգնության ասենք, դեր ճամփա ունին, մի 15 քաջերի հողը մեզ է սպասում։ Բնականաբար դիրքեր դատար ձեռքով չէի բարձացել, տարել էի օգնության որոշակի պաշար, որը զինվորներին փոխանցել էին բարի մարդիկ, ապրեն իրանք, բայց նաև պիտի ասեմ, որ նենց չէր, որ տղերքը պոստերում սննդի կամ ծխախոտի խնդիր ունեին, ու դա հաճելիորեն զարմացրեց։ Սնունդը ամեն ինչ ունեն, ըստ նորմաների տված է տարբեր տեսականի։ Քաղցրավենիքով, ամեն տիպի։ Իհարկե, ասածը սանկարծ չընկալվի, որ բացարձակ ոչ մի խնդիր չկա ու ամեն ինչով ապահովված են։ Օգնողներն էլի թող շարունակեն օգնել։ Ուղղակի ի տարբերություն նախորդ այցելությունների դրական բաներ շատ նկատեցի, բայց վերանանք կենցաղային հարցերից ու կրկին հասկանանք, թե ինչն է ամենաշատը տանջում տղերքին։ Մեր ծնողները համբերություն ունեն աշատ, որտեղ մենք իրանք շատ կսիրենք ձե։ Ու անհանգստանալ ոչինչ չկա, որտեղ մեր հայրենիքը մենք մեր ձեռով կպաշտպանենք ու ամեն ինչը կենենք, որ իրանք հանգիստ կնեն։ Հնցնում ենք, որ նման ձևով մեր ծնողները եւ հարազատները կարող են տեսնել, որ մենք գտնվում ենք անհոգ պայմաններում, մեր պայմանները կենցաղային շատ հարմար են,
եւ թույլ է տալիս, որպեսզի անառակային վերսահմանները։ Ու լիքը բարներ կուարգենք մեր հարազատներին, բարեկամներին, մեր ընկերներին, այն մարդկանց, ովքեր որ կմտածեն մեր մասին։ Մեր ծնողներին, անձամբ իմ ծնողներին, ուզում եմ հավաստիացնել, որ մեր բանակում, կոնկրետ մեր զորամասում շատ լավ է, ամեն ինչ իդեալական է։ Ցանկանում եմ բարեցարայություն, տնեցքին համբերություն, ամենաամենալավ բաները։ Ոչինչ, մի քանի տարի հետո այս պահերը ժպիտով ու բարի հուշերով կհիշեք, տղերք ջան։ Բոլորի տներում էլ գարուն է գալու։ Դուք միայն ամենայն զգոնությամբ եւ ուշադրությամբ անցկացեք ծառայության ձեր փայը ու ամեն ինչ լավ կլինի։ Պետք է նշեմ նաեւ, որ բացի կարոտից, այցելությանս նպատակներից մեկն էլ անկախության տոնն էր, տոն, որին հասնելու համար հազարավոր կյանքեր նահատակվեցին։ Տարիներ շարունակ զրկանքներ ու տանջանքներ կրեցինք, իսկ ինչպես է վերաբերում առաջին դիրքում կանգնած սահմանը պահող զինվորը ամենանվիրական տոնին։ Հարցին ստացվում են հստակ պատասխաններ։ Մեր նպատակը մեկն է՝ պահել սահմանները, պահել մեր անկախությունը, երկրի պետականությունը, որպեսզի մեր երկիրը զարգանա, ժողովուրդը ապրի հանգիստ, խաղաղ երկրում։ Ջեր հայկազուն, միացեք մեզ, որ գնացածուն, եկել է ժամը մեր ազատության, խմբեր կազմեցեք, շարժվեցեք առաջ։ Ձեր ցավը տանեմ, բոլորդ մի մարդ եղեք ու միասնականության շնորհիվ հնարավոր կլինի ունենալ հզոր հայրենիք, հզոր բանակ ու հզոր ժողովուրդ։ Ժողովուրդը ձեր մեջքին է, դուք ժողովրդի։ Հենց դա է այրան գնով ձեռք բերված անկախությունը պայելու գրավականը։ Եվ վերջում ավանդույթի համաձայն ներկայացնեմ զինվորների առօրյայից կադրեր, որտեղ ծնողները կարող են տեսնել նաև իրենց երեխաներին։ Հե, մաֆիոզ։ Մեկ, երկու, երեք, չորս, 5 Տնավարի, տնավարից լավը չկա, թող, դեպուտատ չեմ, ողջույն ասեմ։ Շնորհավորեք, շնորհավորեք ծնունդը։ Ձերով, ձերով, ջիգերով։ Դե բարի ու անփորձանք ծառայություն մաղթենք մեր այրուց ու թակավոր տղերքին ու վերադառնանք Հայաստան, որտեղ ինչպես նշեցի, վթարների ու դժբախտ պատառների պակաս չի նկատվում։ Ու սկսենք սեպտեմբերի 18-ին Արմավիրի մարզում ավելի ստույգ Երևան Մարգարա ճանապարհին տեղի ունեցածից, վթար, որը մեր ուշադրության կենտրոնում հայտնվեց ոչ միայն մասշտաբայնությամբ, այլև հետևանքներով, որոնք իրենց վրա զգացին մի քանի ընդրատեղամասեր։ Հիմա կասեք, թե ես ինչ ասում Շամշանը։ Նախ ասեմ, ժողովուրդ ջան, որ մետաղաջարդոնի վերածված այս Մերսեդեսի ղեկին եղել է 54-ամյա Ռուստամ Սադոյանը, ու մեքենան էսօրն է գցել, քանի որ վան ռեստորանային համալիրի մոտ դուրս է եկել երթևեկելու գոտուց, հարվածել էլեկտրասյանն ու կողաշրջվել։ Երբ հասա դեպքի վայր, վարորդի ականջին արդեն վարշապատի բժշկական կենտրոնում կար էին դրել։ Հենա տեսնում եք, թե ասը էդ ինչ ես տենց ջերմ երանդորեն պատմում, ինչ կա չկա ավիրել ես, հլը մի հատ էլ ելույթ ես ունենում, հլը երևի տեղյակ չի, որ ոչ միայն անհանգստություն է պատճառել այստեղ բնակվողներին, այլև որ տապալելիս է եղել ընտրական գործընթաց, ավելի ստույգ այդ օրը Էշմիածնում տեղի ունեցող քաղաքապետի ընտրությունները։ Բանն այն է, որ էլեկտրասյան տապալման պատճառով մի քանի տեղամասերում հոսանքազրկումներ էին տեղի ունեցել, ու չնայած նրան, որ կար ժամանակում հասան էլեկտրացանցի աշխատակիցներն ու մաքրեցին Ռուստամի թողած հետքերը, բայց փաստն այն է, որ հարված հասցվեց ազատ և արդար ընտրություններ անցկացնելու գործադրման ջանքերին։ Հիմա եթե ընտրողները հոսանք չլինելու պատճառով լավ չտեսնեն նախընտրած տեխնացուի անունը ու սխալմամբ քվեարկած լինեն մրցակցի օգտին, Ռուստամ, դու ինչ պատասխան ես տալու։ Լավ, կատակը դեն, իրականում հենց ընտրական գործընթացի իրականացնումն էր պատճառը, որ վթարի հետքերը արագ մաքրվեցին, թե չէ ինչպես նշում էին հավաքվածները, երևի մի քանի օր է ստոլբեն պարկած մնար։ Դամ լավ բաները խնդում ես, բայղուշ։ Վայ։ Հայ-հայ խաթարվելու էին նաև Մասիսի քաղաքապետի ընտրությունները, քանի որ թեկնածուներից մեկը կարող էր ինքնաբարձրացք հայտնել, չէ՞ որ նրա մեծադիր գովազդային վանակի տակ մի իսկական Սոդոմ Գոմոր էր ստեղծվել։ Միանգամից 5 մեքենա, Nissan 31, Niva, BMW եւ Range Rover բախվել էին իրար։ Միակ փոփանքն այն էր, որ զոհեր եւ վիրավորներ չկային։ Niven-ը տեղ է եղել, հա։ Տար, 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 Քամորիսինին տար։
Հիմա հաստատ մոտներ այդ հարց կառաջանա։ Էտով է այս գեղեցկուհին, որ գետնից վերցնում է մեքենայի շիթը, ասեմ ժողովուրդ ջան, Նիսանի վարորդնա, 23-ամյա Անժելա Արուշանյանը։ Հենց այս հաճելի օրիորդի գնահատմամբ վթարի մեղավորը եղել է 31-ի վարորդը։ Հիմա լսեք, թե ինչեր է պատմում ոչ պակաս հաճելի ձայնով։ Ես ուտիկի զաննի տվեցի գնամ հրապարակ, 31 եկավից խփեց, ես կառավարումը կորցրի ու զաննիով եկա ստեղ։ Լավ, բարժեր այդպես վախեցնել 23-ամյա Անժելա Արուշանյանին, ով իդեպ դեպքի վարում հավաքվածների ներկայացել է որպես գիշերային ակումբի պարուի։ Իսկ գուցե 31-ի ղեկին եղած 64-ամյա Արամայիս Ապերյանը գերվել է Անժելայի գեղեցկությամբ ու կորցրել իրականության զգացումը։ Գուցե, բայց եթե ավելի լուրջ, ապա պետք է փաստենք, որ այս օրորդի ասացները դեռևս պետք է հաստատվեն նախաքնությամբ։ Այլապես, եթե վթարի ամեն մի մասնակցի խոսքը հալած յուղի տեղ ընդունենք, պատվերով համեր կստացվի։ Մեքենանի վարելու ժամանակ այդ կոշիկներով ո՞նց է չի նեղում, տեսար մի հատ էլ տվին, ու խաթր մի հատ էլ տվին։ Զգացիք չէ ժողովուրդ ջան, էլի երևի Անժելային էին նայում ու տվին իրար։ Վայ մամա ջան, տենաս խելք բաժանելուց, ասված ինչի ա շատերի կողքով անտարբեր անցել։ Լավ, ինչևէ, հիմա անդրադառնանք կնոջ մասնակցությամբ մեկ այլ վթարի դեպքին, որը ներթական անգամ ապացուցում է, որ ոչ բոլորը իրավունք ունեն ոստիկանական համազգեստ կրել, կամ ինչպես ասում է ոստիկանապետը, հանենք նրան համազգեստի միջից։ Բայց սկսեմ վթարի նկարագրությունից։ Երբ Թբիլիսյան խճճում շամպայն գինիների գործարանի մոտ 27-ամյա Լիլիթ Թորոսյանի այս Մերսեդեսը դուրս գալով երթևեկելի գոտուց բախվում է 27-ամյա Արթուր Գրիգորյանի Նիսանին, որից հետո ընդհարում Մայթի վրա գտնվող քաղաքային երթուղային տրանսպորտի կանգառին, իսկ հետո կողաշրջվելով հայտնվում Ձորում։ Հիմա հնարավորություն ունենք դիտելու վթարի պահը։ Մեր հետևից այդ մեքենան գալիս է, Մերսեդեսը։ Հա, պրոցիվ մտավ, բանը հետևով խփեց մեր մեքենային ու Էսկոմի վրա արդեն բան արեց, այլ չկայացավ պահին։ Բախվեց կանգառին, ունկած։ Ձեր մոտից վիրավոր չկա։ Նախնական տեղեկություններով երիտասարդ աղջիկ վարորդին ու ինչ-որ հետիոտնի տեղափոխել են հիվանդանոց, որից հետո փրկարարները դարձի են բերել գլխի վրա շրջված Մերսեդեսը, փակել գազաբալոնն ու անջատել էլեկտրասնուցումը։ Ասել է, թե նման իրավիճակներում բնորոշ գործողություններ, սակայն ով իմանար, որ կինոն հետո պիտի սկսվեր։ Մեջից դուք եք անե։ Լավ, կանգառում մարդ չէ, բայց կանգառում մարդ էլ։ Հավաքվածներից մի քանիսն ասում են, որ կին վարորդի հետ հիվանդանոց է տեղափոխվել նաև ոստիկանության մի աշխատակից, ով նկատելով կանգառին մոտեցող Մերսեդեսին փրկել է այնտեղ կանգնած հետիոտնին, սակայն ինքը վրայերթի ենթարկվել Մերսեդեսի կողմից, ասենք հալալա տղուն, լրիվ ջենտլմեն է, սեփական կյանքը չխնայելով փրկել է հետիոտնին, որ եթե նմանները շատ լինեն, հասարակությունը գլուխ գովալու տեղ կունենա եւ այսպես շարունակ։ Բայց դու մի ասա, որ դեպքի վայրում հավաքված այդ մի քանի քաղաքացիները մոլորության մեջ են գցել իրավապաներին, եւ այդ կեղծ փրկիչ ոստիկանի մտերիմներն են եղել, իսկ այդ հեքիաթը պատմել են զուտ դրա համար, որ ցրեն այն կասկածները, թե իրականում ոստիկանը եղել է երիտասարդ աղջիկա մեքենայում նրա կողքին։ Հենց դրա ու ընկերների նմաններն են արատավորում ոստիկանության պատիվը, սեպ խրում ոստիկանություն հասարակություն հարաբերություններում։ Անկեղծ ասած, կարելի է հետաքրքրվել այդ ոստիկանով, ով ճանապարհային ոստիկանության առաջին սպայական գումարտակի աշխատակից է, ազգանունը Բլբուլյան, լրիվ բլբուլ են կտրել, երևի ժամանակն է դրան համակարգից դուր շպրտելու։ Ահավոր էր ժողովուրդ ջան, ու այս կնոջ արցունքների պատճառը էլի ոստիկանության աշխատակիցն էր։ Հիմա կասեք, թե ես ինչ ա կատարվում։ Երկրորդ նյութը շարունակ ոստիկանության աշխատակցի օինբազությունն է ներկայացվում, բայց մի արեք հապճեպ եզրակացություններ, ինչպես այլ գերատեսչություններում, այնպես էլ ոստիկանությունում կան նաև անարժանիներ, ու պետք է դրանց միջոցով կարծիք կազմել ամբողջ համակարգի մասին, չնայած ասա ինչ եմ ասում, միևնույնը, ամեն մարդ արդեն ունի կազմած կարծիք, ով է, կներեք ժողովուրդ ջան, որ ընկան մտայնությունների գիրկը ու շեղվեցի, հիմա ըստ էության, կրկին Սեբայսա փողոց ու կրկին վրայերթ։ Վարորդը փախուսի չէր դիմել, ազանգել է շտաբողնություն, այնուհետև ճանապարհային ոստիկանության օպերատիվ կառավարման կենտրոն և մինչ կժամաները շտաբողնության բրիգադը վրայերթի ենթարկվածը 68-ամյա Վլադիմիր Կունեցինին մահացել էր, ու քանի որ փախուսի չէր դիմել, վրայերթի ենթարկված Մերսեդեսի վրա էլ համարանիշներն առկա էին, անմիջապես պարզեցին, թե ում է պատկանում այդ մեքենան։ Մեծ էր զարմանքը, երբ իմացանք, որ ղեկին եղել է ոստիկանության աշխատակից, ավելի ստույգ՝ Մետրոպոլիտենի պահպանության բաժնի ոստիկանության վաշտի երկրորդ դասակի հրամանատար մայոր 34-ամյա Վահե Կիրակոսյանը։ 0.512 միլիգրամ։ 0.5, այսինքն դա տալիս է սթափչի։
տվեց, որ խմացա։ Հիմա կասեք, թե ինչու էի ոստիկանության աշխատակցի հասցեին արտահայտություններ անում, եթե վրայերթից հետո չի ճողոպրել։ Այո, չի ճողոպրել, սակայն նախ հետիոտը անցնելիս է եղել թույլատրելի հատվածով, և հետո Մայոր Կիրակոսյանը, ինչպես լսեցիք, խմած է եղել։ Այսինքն, օրենքի պահապանը ինքն է եղել օրինախաղ։ Մեկնաբանությունները կարծում եմ ավելորդ է, ցավակցում ենք մացացի հարազատներին։ Չգիտեմ, թե արդյոք խմած է եղել սեպտեմբերի 17-ին Լոռու մարզում սարսափելի վթարի մասնակից այս մեքենայի վարորդը, բայց փաստն այն է, որ առավոտյան ժամը 7-ի սահմաններում վթարված այս կապույտ մեքենայի մեջ գարեջրի շշեր հայտնաբերվեցին։ Մինչ դեպքի վայր հասնելը տեղյակ չէ, որ վթարված Volkswagen-ում եղել են Գյումրիում տեղակայված ռուսական 102 ռազմաբազայի պայմանագրային զինծառայողներ, ու որ մեքենան մինչ այս օրը ընկնելը մոտ 60 մետր գլխի վար շրջվել է։ Դիտելով մեքենայի կադրը, դուք էլ կասեք, որ առանց զո այստեղ հնարավոր չէր լինել։ Պարզեցի, որ սպիտակի բժշկական կենտրոն, ապա Երևանի զինվորական հոսպիտալ են տեղափոխվել ռուսական թիվ 102 ռազմաբազայի սերժանտ 27-ամյա Երմոլյաևը և նույն ռազմաբազայի պայմանագրային զինծառայող շարքային 21-ամյա Գուզայիրովը, իսկ այն նույն ռազմաբազային պայմանագրային զինծառայողներ, սերժանտներ 20-ամյա Բերեզինը և 26-ամյա Դորեժինը տեղում մահացել են։ Այն կոմից է եկել, հա, փելատրուբին, ընդ որում իրավիճակի բարդությունն ու լրջությունը կայացել է նրանում, որ վթարից հետո դեպքի վայր օպերատիվորեն հասած սպիտակի փրկարարները ստիպված են եղել հատուկ տեխնիկա կիրառել, իսկ այս գործընթացը, ինչպես հասկանում եք, ժամանակատար է։ Բացի պատիվ սպիտակի փրկարարների, կարողացել են արագ դուրս բերել վիրավորներին, իսկ տեղի բժիշկներն էլ հասցրել են հիվանդանոց։ Հենց այդ օպերատիվությունն է փրկել մյուս երկուսի կյանքը, առավել ևս, որ նրանք բավականին ծանր վնասվածքներ են ունեցել։ Փառք ու պատիվ մեր բժիշկներին ու փրկարարներին։ Եվ վերջում հասարակական մեծ հնչեղություն ստացած աշտարակ Երևան ավտոճանապարհի Վահագնի թաղամասի հարևանությամբ վթարի մասին չեմ պնդի, սակայն ամենայն հավանականությամբ երկու կյանք խլած վթարի պատճառը կրկին ոգելիսն է եղել, ու այդ մասին լսեցի մահացած վարորդի սկսող բարեկամից։ Պարզվում է, այս Opel-ի անձնակազմը սեպտեմբերի 19-ի գիշերը ժամը 1-ի սահմաններում վերադառնալիս է եղել հարսանեկան արարողությունից, որի ժամանակ վարորդի ազգականը նրան զգուշացրած է եղել, որ քիչ խմի, սակայն ինչպես տեսնում եք, չի լսել, վարել է մեքենան ու դուրս գալով երթևեկելի գոտուց բախվել է էլեկտրասան ու գլխի վեր շրջվել։ Խերջերեմ, ինչ հարսանիքը հարամ եղավ։ Ընդհանուր առմամբ մեքենայում եղել են 5 հոգի, 47-ամյա Արսեն Ալթունյանը, 28-ամյա Արմեն Օանյանը, 46-ամյա Անահիտ Ալթունյանը, 61-ամյա Սուրեն Գասպարյանը և 56-ամյա Գոհար Քաթաջյանը։ Առաջին երկուսը մահացել են, մյուսների վիճակը ևս նախանձելի չի եղել։ Նրանց ծայրահեղ ծանր վիճակում տեղափոխել են Արմենիա բժշկական կենտրոն։ Ճանապարհային ոստիկանների ու քննիչների հետ պլշած դիտում ենք, թե ինչպես է սեպական ուժերով վիրավորներից մեկը մեքենայից դուրս եկել ու փողոցը կտրել։ Այդքան գնացել, լավ վիրավոր։ Քանի մետր հստեն այ Քնիչները փորձում էին պարզել մեքենայի հետագիծը և հասկանալ, թե որտեղից է վարորդը կորցրել մեքենայի ղեկավարումը։ Շատ տխուր եզրակացությունների հանգեցին, սակայն դրանք դեռևս պետք է հաստատվեն, մյուս կողմից էլ մասասների հետևից կամ լավ կամ ոչինչ։ Հարգելի վարորդներ ջան, քանի անգամ ենք ասել, որ խմիչքը շառը, որ այն երբեք լավ բանի չի բերում։ Հարգելի իրավասուններ, վերջնականապես քրեականացեք հարբացության հոդվածը, որպեսզի խմած ղեկին նստելուց առաջ կես րոպե մտածեն, արեք այդ միջոցառումները և կտեսնեք, թե ինչպես կնվազեն խմացության պատճառով մահվան ելքերով վթարներն ու վրայերթերը, թե չէ ես ինչի անման, ստափվեք, պարոնայք, ստափվեք։ Գագիկ Շամշան, Սուրանկյուն։ Այսքանը, գնանք լույսի հետևից, դրանից պայծառը չկա։ Կհանդիպենք հոկտեմբերի 2-ին, ժամը 22-ին, աստոսերը բոլորիս հետ։